Պարտադրության ինչպես անցավ ձեր եւ բլոգերների հանդիպումը։ Դրական մթնոլորտում։ Բլոգերներ։ Դա ենթադրում էր, որ մենք մեր պլանների մասին խոսեցինք հարկ վճարելու կարևորության մասին, ինֆլուենսերները բարձրացրեցին իրենց գործունեության առանձնահատկությունները, թե իրենք ինչով են զբաղվում, ինչ նպատակ ունեն, դրա որ հատվածն է ձեռնարկատիրական նպատակ, որ հատվածն է իրենց առավել ձեռնարկատիրականի հետ կապ չունեցող, հա, լսան հավաքելու եւ այլն։ Մենք լսեցինք, արձանագրեցինք իրենց մտահոգությունները ու այսպես փուլփուլ փորձելու ենք լուծել եւ իրենց համար հարմարավետ հարկման համակարգ առաջարկել։ Օրինակ, որ իրենք կարող են լսան հավաքելու համար որևէ թեմայի մասին խոսել եւ դա որակվի, որ իրենք գովազդում են, դա մենք դրա մասին բավական երկար խոսեցինք, ինչ միջազգային փորձ կա մեր պլանների մասին, նշեցինք, որ հնարավոր է ինքնազբաղվածների համակարգ իրենց համար էլ նախատեսենք, որպեսզի հնարավորինս պարզ լինի եկամուտները հայտարարելը եւ վճարելը։ Ոչ, ես չեմ տեսնում որևէ խնդիր, ցուցանիշները բավական մանրամասն խոսեցինք, թե անցած տարվա նկատմամբ 9 ամիսների արդյունքում 6-8%-ով ավելի գումար ենք հավաքագրել, անընդհատ խոսվել է պլանավորված եւ արկա ցուցանիշների միջև տարբերության մասին, բայց դրան էլ մանրամասն անդրադարձանք, որ ակնկալվում էր, որ մեր հնան կաճի 11%-ով, բայց հիմա սպասումները 7%-ի շրջանակներում են եւ դա բնականաբար սկզնական եւ արկա պլանավորումների միջև տարբերություններ է, բայց ես նաեւ անդրադարձել եմ, որ կառավարության ծրագրային ցուցանիշը, որով նախատեսվում էր հարկեր հնա հարաբերակցությունը 25 թվականի արդյունքներով 26 թվականին հասնել 25% թիրախին, դա եւս իրագործելի է եւ կարծում եմ մյուս տարի կարձանագրենք։ Ինչպես եք հավաքում այս տարի ներերեցության հարցը։ Չեն նվազել, այսինքն ավելի քիչ թվով չեն հարկա հավաքության ցուցանիշները։ Ոչ, որովհետեւ աճ ունենք 6-8%-ով եւ նաեւ վարչարության արդյունքների ներկայացումը, որ այս տարի 130 միլիարդից ավել ստվեր ունենք դիտարկած առաջադրված հարկի գումար, մի մասը վերականգնված, որը նախորդ տարվա ցուցանիշից 40 միլիարդով ավել էր եւ նաեւ անդրադարձա վերջի 3 տարիների դինամիկային, որ թե ֆինանսների նախարարության թե ՊԵԿ-ի գնահատականներով ստվերային տնտեսությունը նահանջում է Հայաստանում։ Անվադասյան, անցյալ տարի խոզարկություններ եղան նոր զով սուպերմարկետներում, հայտնաբերվեց, որ ստվերային ինչ-որ հաշվապահություն էին վարել, այլ չեկեր էին տվել սպառողներին, 4 միլիարդի հարկեր չէին մուծել, Արամյանը ձերբակալվեց, գլխավոր հաշվապահը, տնորենը, ինձ հետաքրքրում է նախ այդ գործը ինչ փուլում, ինչով ավարտվեց, որովհետև մեկ ամիս անց ձերբակալությունից ազատ արձակվեց Արամյանը, օրեր առաջ մենք տեսանք, որ Զովքի փոխտնորենը Ռաֆայել Խաչատրյանը մասնակցում է Աննա Հակոբյանի ինտրիգին, մի միլիոն վճարելը ու որպես հաջողակ տղամարդ է արդեն ներկայանում, հիմա այդ հաջողությունը իրենց ինչով է պայմանավորված ու ոնց ավարտվեց այդ գործը։ Գործի մասին 4.2 միլիարդ մոտավորապես գումար վերականգնվել է եւ մեր օրենսդրությունը նախատեսում է, չգիտեմ դա լավ է թե վատ է, որ նախատեսում է, որ եթե հարկերն ու դույժերը վերականգնվում են պետական բյուջե, այսինքն պետությանը պատճառված վնասը հատուցվում է, ապա քրեական վարույթը ենթակա է կարճման եւ ըստ էության դա է տեղի ունեցել, վերականգնվել է պետությունից թաքցված շրջանառությունից առաջացող հարկը դույժերով հանդերձ եւ քրեական վարույթը ավարտվել է այդ հիմքով, եթե ես ճիշտ եմ, որովհետև քնչական կոմիտեի վարույթում է ամեն դեպքում եղել, բայց այո, հայտնաբերվել է մեր կողմից, հայտնաբերվել է շատ կոպիտ հարկային իրավախախտում, ծրագրային միջամտություն եւ հուսով եմ, որ այդպիսի երևույթներ ապագայում այլևս չեն արձանագրվի։ Երբ որ նախկինում, հա, գործարարները որոշակի առնչություն էին ունենում իշխանության ներկայացուցիչների հետ, նրանց ընտանիքի անդամների հետ, այսօրվա իշխանությունը, որ ընդդիմադիր էր, երևի մամուլ այդ ժամանակ արտացած կլինեք, տեղյակ կլինեք, ասում էր, որ ստվերային պայմանավորվածություն կա, քեշով փող են տանում, հա, ճամբրուկով, օրինակ, ասում էին փող են տանում Բաղրամյան 26, հիմա փաստացի, երբ որ նմանատիպ ընթրիկների միջոցով փող է հավաքագրվում, սա նույն սխեման չի, եւ արդյոք այդ նույն բիզնեսմենները, ովքեր մասնակցում են նմանատիպ միջոցառումներ, իրենց ալիբի չեն ձեռքերում, եւ
օրինակ հարկային է պեկը, կարող է աշխատված լինի այսուհետ նրանց բիզնեսները ստուգելու հարցում։ Շնորհակալություն, կարծում եմ պատասխանները ակնհայտ են, բայց այնուամենայնիվ կպատասխանեմ։ Նախ պեկի տեսանկյունից որևէ ազդեցություն չի ունենում, թե ինչ միջոցառումների են մասնակցում և ինչպես են մասնակցում այդ միջոցառումներին, որովհետև պեկը կարծում եմ իր գործունեությամբ ցույց է տվել, որ հարկ վճարել է և առասարակ կառավարությունը, քաղաքական մեծամասնությունը, բացարձակ առաջնահերթություն է և հարկերի մասով խնդիր ունեցող տնտեսվարողների մասով իրականացնում է հավասար և արդար վարչարություն։ Ինչ վերաբերում է այդ միջոցառումները համատել նախկին իրականության հետ, բացարձակ կարծում եմ անտեղի է, որովհետև եթե միջոցառում է կազմակերպվում, որի նպատակը, եթե ճիշտ եմ հասկացել, մամուլից սկսնակ բիզնեսին օգնելն է և արդեն կայացած բիզնեսները փորձում են օգնել իրենց օգնությունը ցույց տալ ընդհանուր տնտեսության զարգացմանը, կարծում եմ շատ լավ միջոցառում է և լավ գաղափար է և որևէ խնդիր չեմ տեսնում։ Իհարկե կաշկանդված չենք, իհարկե կաշկանդված չենք։ Մի կողմից հարկային տերոր է ոնց որ իրականացվում բիզնեսի վրա, ով է ասում, ու այդ բիզնեսը հետո գնում մուծվում է Աննա Հակոբյանին, ի՞նչ է նշանակում հարկային տերոր։ Այդ երկուսը իրար հետ, այսինքն ձեր կարծիքով դուք ի՞նչ կապ եք տեսնում։ Եկեք կապի շարունակությունն էլ տեսնենք, որ հիմա ես ձեր հետ հարց ու պատասխան ենք անում, այսինքն օրինակ էլ ինչ կապ, կարող ենք տարբեր փակալում, որ ասֆալտին փռել է եւ այլն եւ այլն, հետո այդ նույն մարդը գնում է արդեն փողերը խելո կմուծում է հիմնադրամ, ասենք, բայց Աննա Հակոբյանին։ Ձեր ձայնի տոնայնությունից հասկանում եմ, որ դուք ինքներդ որևէ կապ չեք տեսնում, ուղղակի այդ հարցը տալիս եք։ Չէ, ինձ թվում է անկեղծորեն դուք որևէ կապ չեք տեսնում։ Բայց մեծ կապ, մարդիկ ասում են, որ սա նույնն է նախկին 50-50-ն է, կիսվելն է, ուղղակի այս տարբերակով։ Ինչքան է վճարել, ինչքան է վճարել սկսնակ բիզնեսի զարգացման համար այդ անձը։ 50 միլիոն, ասենք, այդ անձը ի՞նչ կապ ունի։ Դուք ձեր հարցին պատասխանեցիք։ Ինչից վերցացիք, որ չենք անելու ստուգումը։ Տեսնենք առաջիկայում, բայց համենայն դեպս մի տարի ոչ մի բան։ Եթե խնդիր տեսնենք, անպայման ստուգում կանենք և եթե ռիսկերի համակարգը ընտրի որպես ռիսկային, անպայման նաև հերթական ծրագրային ստուգումը կանենք։ Ասեք ավտոնատրոնների հետ կապված իներողություն, ասեք ավտոնատրոնների հետ կապված։ Երեք զուգահեռ հարց, եկեք պայմանավորվենք հերթականությամբ։